Irish. Ովքեր ինչ որ մենք քեզիներ իրենք փակը բادرը միゃ քեզիը վայրը արդեն որ իմ բարերս քեզի հաջելի թողա ովքեր ասի դրանք Հիսուսի անունով ամեն. Harold Camping Amerigian Avedaranichmener vor gyankin entsatskin mech hampavaylets bats gyankin vershavorutyan asvazaparagan tsagarti mechingav yev mech sxalme rav mech amugov haydararutyunme rav vor dere piti veratarna Հոկտեմբեր 2011-ին փորձեց մարգարեությունը ներթվականը զադելով, որ երբ ձերը պիտի վերադառնա։ Մեծ ավուկանեց, միլիոններ հավաքեց եւ ամոթի մեջ մնաց, ինչպես որ պաստորեն, որտեղ ոսենք, ամոթի մեջ մնաց։ Ասի իրեն համար միան մեծ գորուստ չէր, բայց հավա ամեն հավատացյալներու համար գորուստ էր, կարող մեզի քեշ անուն դվավ։ Ասան աստվածաբանական թագարդի մեջ ինալով։ Բայց մեզի անակնկալի բեճեքա, որ շատեր սպահված են թվականներով և ժամերով, որ կփորձեն թվականը զադել, որ երբ դերը պիտի վերադառնա։ Ամեն սերունդ, որ եղել է աշխարհի վրա, փորձել է թվականը զադել, և ամեն սերունդ, որ եղել է իսկապես հավատացել է, որ դերը պիտի վերադառնա իր օրվան մեջ։ Ասի մեզի անակնկալի բեճեքա, քան որ գիտենք նույնիսկ Հիսուսի աշակերտները, Հիսուսի հարցուցին, երբ է օրը և երբ է ժամը։ Ուրեմն որքան ավելի հիմա 2000 տարիներ հետո մարդիկ պիտի սպավին ժամերու և ժամանակներու հետ։ Դերոշը վերադարձը սուրբկիրքի մեջ կգոչվի դերոշը օրը։ Եթե գտան գոս արակալի նամակը Թեսալոնիկեցիներուն, ոն մի դիքնան շատ քրություններ ասմուտի վերապերյալ։ Ասի գեցին, որ գոս արակալի իրենց կքրե, հետա քրքրված էին և նաև մտահոգված էին ասմուտերով։ Մի քանի հարցուններ կարցնեմ գոս արակալին։ Մեկ առաջին հարցումը ինչ պիտի լա անոնց, որ արդեն իդերն ընչերեն։ Եվ որ դերը վերադառնա, ինչ պիտի լա անոնց, որ արդեն մերեր են, ինչ պիտի լա անոնց։ Երկրորդ հարցում, երբ է օրը և երբ է ժամը դերոցը վերադարձին։ Գրնալա, որ կուզեինք իտնալ ասոր պատասխանը, քան որ ձաներ հալածանքի դակ էին, եկեցին հալածվեր, կուզեին այլևս ազատիլաս հալածանքներեն։ Գամ գրնալա, կուզեինք իտնալ, երբ եք է պատրաստվին դերոցը կալուն։ Գարձստե դերը հյուրմն է, դունը պիտի կա, և սեղանը պիտի պատրաստեն։ Այն օրը, որ գավաշխարես, այն օրն է, որ գսկսիս պատրաստվելու դերոջը երկրորդ քաղուստին։ Դերոջ օրը անխուսափելի է, փախուս չի գա։ Դարբերություն չներ, եթե հարուստ ես կամ աղքատ, քնութական վիճակդ քեզի միջազատե դերոջ օրեն, քու քաղաքական վիճակը քեզի միջազատե դերոջ օրեն։ Դարբերություն չներ, եթե նախակա ես կամ ստրուկ, քու գղերական վիճակը միջազատե քեզի դերոջը օրեն։ Դարբերություն չներ, եթե քահանա ես, իմամ ես, եկեղեցական ես, կամ աթեիստ ես։ Ուզածը դրե, դիտխոսները չարե, թամը չի գա, որ մեկումը պիտի արձակե այսօրեն։ Այսօրը սոսկալի օր մնե, ահրելի օր մնե, մեծ գորուստի օր մնե։ Բայց միան մեկ բան կա, որ մեկումը գրնա արդարացնել մեկումը այս փառավոր օրվան և անիգա Սուրբ Հոգին է։ Միան Սուրբ Հոգին գրնա մեկումը արդարացնել դերոջը առջև իր օրին մեջ։ Ուրիշ բանը չես կմարնել, որ գրնաս դերոջուն առջև ինձիքդ արդարացնել, որ քեզի արձակե քեզի այս օրեն։ Այս օրը ինչպես պիտի լա, պիտի լա քրվերը Սուրբ Գիրքի մեջ, որ այս օրը երջանիկ հույսի օր մնի, որ դերը պիտի գա,
Հիսուս իր կայն պիտի ելներ եւ այլևս միտեսնա չարչարակներ որ եկեցին գգրե եւ միտեսնե այլևս գպավե գպավե որ եկեցից չարչարվի եւ իր կայն պիտի ելներ եւ աշխար պիտի կա եւ եկեցին պիտի այլևս ազատեած չարչարակներ են ուրեմն այո այս օրը մեծ գորոստի օր մն է ահրելի օր մն է շատ քեշ օրը պիտի լա անոնց համար որ հավատացյալ չեն բայց հավատացյալներու համար ասիգա փարավոր օր մն է ազատակրության օր մն է որ դերը պիտի կա եւ մեզի իր հետը պիտի լանի դեպի երկինք ուրեմն գարտամ այս օրվա հատվածը առաջին Թեսաղոնիկեցից 5-րդ գլուխ 1-ն 6-րդ համարները Բայց այն ժամանակներ ու ժամանակներուն համար եղբայրներ Վեճե փամը գրել ցեզի։ Քանզի ցուղը այդ դեկ թե դերոջ օրը քիշերվան կողի վես պիտի ասնի։ Երբեսելու լանտի խաղություն եւ բավահովություն այն ադին գորոստը հանգարձակի անց վրա պիտի ասնի հղի երկունքի վես ու պիտի չազատին։ Բայց ցուկ եղբայրներ խավարի մեջ չեք որ այն օրը կողի վես ցեր վրա ասնի։ Վանզի ցուկ ամենք դուսու ворթիներ եք ու ծորեգման ворթիներ մենք իշերվան չենք խաբարին չենք ուրեմն չկնանանք ինչպես ուրիշները հավա արդյուն ու սկասվան Անոնք որ հավատացյալ չեն դերոջը օրը իրենց քիշերվա քողի մեջ պիտի հասնի Վարգեմը երևակայեցեք որ արդվա ժամը երկուին գարտնակ աղմուկիմը Եվ գանտրացառնակ որ կոմը գործեց եւ դունի մեջ մտնալ։ Վահ, անա գնալ գսարիկ։ Կամ որ քիշերը կողը քիշերը բուկա եւ անգոյնի մեջ ես, հանկիստ թմրած դակուկ, չես ագնալեն որ քուխիդ փորձան կա։ Եվ նույնպես դերը պիտի վերացառնա աշխար եւ որ մարդիկ քնածեր են իրենց մեղքերուն վրա։ Մեղքի անգոյնի վրա կնացեր են եւ հպարտության բարձի վրա իրենց քուլուխը ցերեր են։ Անոր համար անագնդալ մի դլա աշխարհին համար եւ որ դերը վերաթարնա։ Եվ որ մարդիկ ահաոչան եւ խաոչան եդեվեր են հղին երկունքի մեզ պիտի ասնի։ Ինչպես որ հղին երկունքը ասնի եւ հետո կիդե որ ահա վասիկ ժամանա եգավ։ Աշխարհային մարդը նյութական եւ քաղաքական հանգստության եդեբեի աշխարհային մարդը ասպաները գտնդրե անոր համար ները միտգրնա խապել ժողովրդին գիտեք ները ով է անտիքրիստոսը ասոր համար ները պիտի գրնա աշխարհին խապել քաոր ները աշխարհին քաղաքական եւ նյութական հաջողություն եւ հանգստություն պիտի խոստանա եւ պիտի գրնա դալ մարդոց Անոր համար մարդիկ իրենց հույսը ների մեջ պիտի տնեն։ Աշխարհային մարդը նյութական վիճակին հետևեն է եւ ոչ իրեն հոգեոր վիճակին։ Այսօր համար դերոշը օրը իրեն համար քիշերվա կողի մեջ պիտի հասնի։ Կամ որ աշխարհային մարդը խավարի մեջ է, արժեվի չի դեսնա։ Քնածեր է իր մեղքի մեջ, շատ հանգիստ է իր մեղքերու մեջ։ Բայց Հոգևորի միջակը ինչ մի դլա ասդերոջ որմա մեջ։ Չորորդ համարը գսել, պայց թուկ եղբայրներ կավարի մեջ չեք։ Պայց պարով բոս առակյալ հագապատկեր մը գներգայացն է, ծուցնելով, որ հավադացյալին միջակը լման դարպեր է աշկարայինի միջակեն։ Հավադացյալին միջակը լման դարպեր է անոր միջակեն, որ հավադացյալ չէ։ Ինչու, կամ որ մենք խավարի մեջ չենք հալել, չենք հալել, լույսի մեջ կկալեն։ Եվ որ մեկը լույսի մեջ կկալեն, ինչ կլա կդեսնա ամեն ինչ, աչքին առջև ամեն ինչ կբարձվի։ Հիսուսը ասավ հավատացյալներուն, թուգեք աշխարհի աղը, թուգեք աշխարհի լույսը։ Եվ այն է մեր նպատակը, որ աշխարհի լույսը լալ, մինչև որ Հիսուս երբեր աթառնա, որ ինքը ասավ, ես եմ աշխարհի լույսը, եւ իրեն միանանք։ Եվ այն է դիտելա մեզի համար մեծ ազատության օրը, մեծ հանգստության օրը, մեծ փառավոր օրը պիտի լա հավատացյալներու համար։ Ուրեմն ինչ է մեր բարդականությունը
Արի բادرացության այն օրվան։ Կրվերը բասնձի ցուկ, ամենքը լուսո որդիներ եք, լուսորեգան որդիներ։ Մենք հիշերվան չենք, խավարին չենք։ Ուրեմն շքրանանք ինչպես ուրիշները, հավա արդյուն ու սկասնլանք։ Սուրքիքի մեջ աս խավարի և լույսի պախտադությունը հաջախ կգտնվի։ Խավարը այդ մեղքի իշխանությունն է, որ հատկանշ է մեղավորին դյանքը։ Մեղավորը մեղքի իշխանության կպատկանի, որ սատանային իշխանությունն է, բայց հավատացյալը, ինչպես գրվել է սուրքի մեջ, մեղքի իշխանությունն ազատվել է Հիսուս Քրիստոսի շնորհքով, ու այլևս խավարի իշխանությունը չի պատկանվի։ Ուրեմն, ով որ խավարի մեջ կգալե, մեղավորներն են, որ չեն փրկված, ով որ լույսի մեջ կգալե, անոնք են, որ խավարի իշխանությունն են, փրկվել են Հիսուս Քրիստոսի շնորհքով։ Ուրեմն, ինչ պետք է ենք արի պատրաստություն այսօրվան, գրնալար, որ մենք այս օրը չտեսնենք, այս փառավոր օրը չտեսնենք, ոստեղ ոմանք կան, որ արդեն իրենց ինչպես որ գսեն անգլերենով sunset stages of your life, ձեր կյանքի արևմուտքի հանքրվանի մեջ եք։ Գրնալար, որ Հիսուս չի վերադառնա, մի քանի հարյուր տարի է, բայց թե պետք է պատրաստվենք այս փառավոր օրվան, ինչպես չանասեր քալենք դերոջը հետ, ինչպես որ երկը գսե, երբ քալենք դերոջ հետ, պետք է ամեն օր որոշումներ առնես, հոգևոր որոշումներ, որ մեղքի հրաժարիս, եւ ոչ թե միան մեղքի հրաժարիս, բայց որոշումներ առնես, որ Աստծո թակավորությունը ծառայես, ասի գսկսի անձնական հարաբերությունով դերոջը հետ, սուրբի կարդալ, աղոթել դերոջի հետ ժամանակացնել, մարդոց վգայել, մեղքի հրաժարություն, անձնական ժամ Հիսուս Քրիստոսի հետ, ասանք բաներ պետք է ենենք, գիտեմ հավատացյալներ կան, որ գխորին, որ իրենց փրկությունը արդոնակիր մնե, որ մեղք կործեն, ասանք բամը չի գա, մեկը գար քոլեջի մեջ, որ ին հետս կխոսեր, ասի եղբայր, ասի նշմարեցի, որ երբ որ աբաշխարեցի, սկսար մեղք կործելու, ասավ եղբայր, հիմա որ աբաշխարեցի, մեղքի մեղքերու թողություն գա, ասի ասանք բամը չի գա, եղբայր, ոս արակյալ գսե ինչն են, մեղ կործենք, որ շնորհքը ավելնա կավլիցի, պետք է ամեն օր մեղքի հրաժարինք, չանասեր օրեր քալենք դերոջը հետ, և անհամբեր սպասենք այս փառավոր օրվան։